Հայաստանի Հանրապետության առաջի սահմանադրությունը ուղղակի արգելում մեր երկխաղաղակացությունը ընդհանրապես։ Եվ բավական մեծ ջանքեր մենք գործադրեցինք եւ առաջի սահմանադրական բարեփոխումների ընթացքում այդ արգելքը հանել ենք եւ այլ երկրի քաղաքացիները հնարավորություն են ստացել ստանալ Հայաստանի քաղաքացիություն։ Եվ այն ժամանակ մենք նույնիսկ բավական պարզեցված կարգով էինք դա անում։ Իմ համար զարմանալի է, որ ասում ենք, որ մեկից մինչև 3 տարի տարվա անհրաժեշտություն կա քաղաքացիություն Հայաստանի ձեռք բերելու համար։ Դա այդ հարցը պարզեցնելը շատ հեշտ կարելի է անել։ Երկրի քաղաքացի չլինել եւ մասնակցել հանրապետական ընտրություններին մի քիչ վիճառուց հարց է լինելու քննարկման հարցը։ Որտեղ իրոք հարց է առաջանում, օրինակ տեղական ինքնակառավարման մարմինների, եթե դու ռեզիդենտ ես, այդտեղ բնակվում ես, մասնակցելը խնդիր չէ։ Նույնիսկ այլ երկրում ապրել, Հայաստանում ապրել, մասնակցել ընտրություններին էլի կարելի դիտարկել, եթե քաղաքացի չես, բայց ընդհանրապես չապրել Հայաստանում, քաղաքացի չլինել եւ քվեարկել Հայաստանում ձևավորվող իշխանության համար, սա խնդրահարույց է լինելու։ Հիմա ինչ խնդիր կա, մենք նույնիսկ այլ կարգի խնդիր ունենք հիմա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող մարդը այլ երկրում չի կարող քվեարկի, որովհետեւ եղել է եւ այսօր չկա։ Իմ համար ասեմ, սա անհասկանալի է։ Առաջ մենք նման քվեարկություններ, օրինակ Մոսկվայում էին կազմակերպում, այլ երկրներում մեր դեսպանատներն էին կազմակերպում եւ այն տարածքներում, որտեղ մենք կոնսուլներ ունեինք։ Հիմա դա չկա։ Այս սա պետք է վերականգնվի անկասկած, եւ ես կարող եմ միանշանակ հոստանալ, որ քաղաքացիություն ստանալու գործընթացը կարելի է պարզեցնել, սարքել ուղղակի մի քանի ամսվա հարց։ Եթե այդ մարդը հայ է, ի՞նչ խնդիր ունես։ Սա էր դրված մեր սահմանադրական բարեփոխումների հիմքում, որ հայ լինելու հանգամանքը բավարար էր Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար։ Հիմա 3 տարի ստուգում են դու հայ ես թե չէ, թե ոնց ես, իմ համար դա հասկանալի չի, խիա տևում այդքան երկար։